Yeterim CBC FM'in orijinali tovarkumna Xosapoğumoda Nigar Jamaliyev Sabina Bayrama. Peter Varitasını Çorsin Adırbeceyni Harap Ölçen Milli Meclis Omanskı Atsveli Adırbeceyni Xaga İlham Aliyevi Yertimna Qalıçan Ararı Oçanı. Ararı Oçan Masnagisnara Cermorin Voğşunali Naxaga İlham Aliyevin. Jortik Verkutam Adırbeceyni Harap Ölçen Naxaga Antırvats İlham Heydar Oğlu Aliyevi Yertimna Qalıçan Ararı Oçanı Basvatsı Haydar Arvel. Zinvatsu Jalizin Vornara Handisavor Yertiyon Çundari Nörko Bemin Barsıra Sıral Adırbeceyni Harap Ölçen Petak Androşiyev Ahı Naxagayı Ştandartı. Bemin Hravirvel Samanadrakan Datrani Naxaga Farhad Abdullayev ev Samanadrakan datarani datavornara. Farhad Abdullayev aseli. Adırbeceyni Harapetçan Samanadrakan datarani 2024 svakani Peter Varitasın yeriki voruşman pastatılıv naxaga akandrutsuneri artyunkneri viraberyal kentronakan drakan hazanjovi artyunknara İlham Heydar oğlu Aliyevin haytarili Adırbeceyni Harapetçan naxaga. Adırbeceyni Harapetçan Samanadrutsyan haur yerik yerort hodvati hamazayn Adırbeceyni naxaga antırvati İlham Aliyeva haravirveli yertum talun. Naxaga İlham Aliyeva zerkın Adırbeceyni Harapetçan Samanadrutsyan vra yertum etuvel. Adırbeceyni Harapetçan naxaga iliyazorutsunari irakanatsna lis yertvum emkatari lahı Samanadrutsyan druytnara paşpanıl petutsyan ankakutsunu taraskayana mocakanutsyonu yev arjana patvoren tsarayel jovartin. Aynetev naxaga yertum etuvel dzerkıdnılov surp gurani vra. Dzerkıdnılov surp gurani vra yertvum em. Havatarim emlenilu adırbeçinakan jovartin darerin taskum stelsats azgayin baroyakan arjekneri yev avanduytnerin yevmişt barsırın Pahalı drank. Hençeli Adırbeceyni Harapetçan Petak Androşnarka. Naxaga İlham Aliyev Xonarvelov Hampireli Adırbeceyni Harapetçan Petak Androşa. Adırbeceyni Naxaga İlham Aliyev Yeluytuona Cel Yertman Araroğutyanı. Մենք դատապարտում ամերժում ենք Եվրամիության Արտաքին Հարաբերությունների եւ Անվտանգության Քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչը Ջոզեֆ Բորելյան հիմն մեղադրանքները Ադրբեջանի հասցեին, որոնք նա արտահայտել է Փետր Վարիտասն երկին Հայաստանի Արտաքին Գործերի նախարար Արարատ Միրզոյանի հետ համատեղ ասոցիացիայի ժամանակ։ Այս մասին ասված է Ադրբեջանի արտգործնախարարության հայտարարության մեջ։ Ջոզեֆ Բորելի կողմից ռազմական ագրեսիա իրականացրած հայկական կողմին արդարացնելը մեր կողմից դիտվում է որպես աչքփակել Հայաստանի ռազմական սադրանքի վրա։ Ցավոք հիմնամսվականությունից հետո Եվրամիությունը անտեսում է դիպոկահարի Կրակոցից Ադրբեջանցի զինվորի վիրավորում առանց որևէ սադրիչ գործոնների։ Սադրանքին ի պատասխան Ադրբեջանի ձեռնարկած քայլերը համարժեք էին եւ տեղային։ Այս միջոցները կանխեցին նաեւ ռազմական էսկալացիան ընդլայնելու հայկական փորձերը։ Անընդունելի է հայազգի բնակիչներին, ովքեր կամովին լքել են Ադրբեջանի Ղարաբաղի տնտեսական շրջանը, հարկադիր վերաբնակներ անվանելը։ Անընդունելի է նաեւ գոյություն ունեցող Լեռնային Ղարաբաղ անվանումը օգտագործել այս տարածաշրջանի նկատմամբ, որը հանդիսանում է Ադրբեջանի տարածքը։ Կրկին անգամ ափսոսանքով նշում ենք, որ շնայած Եվրոպական միության խորհրդի նախագահ Շարլ Միշելի խաղաղասիրական նախաձեռնություններին Ժոզեֆ Բորելը միակողմանի հայանպաստ դիրքորոշում է գրավում, անջրպետ է ստեղծում Ադրբեջանի և Եվրամիության կառույցների միջև, ասվում է հայտարարության մեջ։ Հայկական կողմից սահմանին ադրբեջանցի զինծառայողների գնդակոծելու մասին հաղորդագրությունները ցավալի էին, բայց եւ ադրբեջանական կողմի պատասխանը անհամաչափ էր։ Այս մասին մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարել է Եվրամիության արտաքին գործերի եւ անվտանգության քաղաքականության գերագույն ներկայացուցիչ Ժոզեֆ Բորելը։ Նա վերահաստատել է Եվրամիության հանձարարությունը երկարաժամկետ խաղաղությանը, հիմնված երկրների ինքնիշխանության փոխադարձ ճանաչման, նրանց սահմանների անձեռնմխելիության եւ տարածքային ողջականության վրա։ Բրյուսելում Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանի վերջին հայտարարությունները կեղծավորության հերթական օրինակ են, այս մասին ասում է Արեմտյան Ադրբեջանի համայնքի մեկնաբանության մեջ։ Խոսելով այն մասին, որ պետք չէ սահմանի նոր գիծ ստեղծել, հայ նախարարը չգիտես ինչու մոռանում է, որ մինչև 2020 թվականը հենց նրա երկիրը խախտելով Ալմատի հռչակագիրը, որը վերջին շրջանում նրանք շատ են սիրում նշել, փորձելով ստեղծել փաստացի սահմանի նոր գիծ օկուպացման տակ բայելով ադրբեջանական տարածքները։ Եվրամիության հետ Հայաստանի Ղարաբաղում հայկական մշակույթի ժառանգության պահպանման հարցի քննարկումը ակնհայտ սպառնալիքի Ադրբեջանի ինքնիշխանությանը։ Լավ կլիներ, որպեսզի Արարատ Միրզոյանը զբաղվեր Հայաստան ՅՈՒՆԵՍԿՕ առաքելություն ուղարկելու հարցով ադրբեջանական ժողովրդի մշակույթային ժառանգությունը պահպանելու համար, ընդգծել են համայնքում։
Միացյալ Նահանգները, ինչպես միշտ ընդգծել է պետքարտուղար Էնթոնի Բլինքենը, հավատարիմ են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղ բանակցություններին։ Այս մասին հերթական ճեպազրույցում հայտարարել է պետդեպարտամենտի մամուլի քարտուղար Մեթյու Միլլերը, մեկնաբանելով հայ-ադրբեջանական պայմանական սահմանին տեղ ունեցած վերջին միջադեպը։ Նա մտահոգություն է հայտնել ռազմական բախումների մասին լուրերի առնչությամբ, որոնք հանգեցրել են զոհերի։ Ուժի կիրառումը խաթարում է բանակցությունները։ Ամուր խաղաղության միակ ճանապարհը բանակցությունների սեղանն է։ Հրադադարի ռեժիմի խախտումները պետք է հետաքննվեն և համապատասխան միջոցներ ձեռնարկվեն, ընդգծել է Մեթյու Միլլերը։ Դուք լսեցիք CBC FM-ի նորությունների թողարկումը տիվիկ մերլուրի հաջորդ թողարկումներին։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը տիվիկ մերլուրի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում եւ Աբշերոնի թերակղզում սպասվում է անբավարարություն, հիմնականում առանձտեղումների եղանակ։ Հարավ-հարավերյան քամուն ցերեկը կփոխարանի հյուսիսարևմտյան քամին։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 5-9, ցերեկը 12-16 աստիճան տաքություն։ Ադրբեջանի շրջաններում կդդվի հիմնականում առանձտեղումների եղանակ։ Երեկոյան ժամերին արևմտյան շրջաններում սպասվում է անձրև, իսկ լեռնային շրջաններում ձյուն կտեղա, քամին չափավոր արևելյան։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 4-8, ցերեկը 17-22 աստիճան տաքություն։ Դեռներում գիշերը 1 աստիճան ցրտից 4 աստիջան տաքություն, ցերեկը 5-10 աստիճան տաքություն։ Շուշայում, Խոջալիում, Խոջավենդում, Խանքենդիում սպասվում է 8-15, Աղդամում, Ֆիզուլիում 17-18, Ջաբրայլում, Զանգիլանում, Կուբատլիում 15-18, Լաչինում եւ Քելբեջարում 4-5 աստիճան տաքություն։ Արդյունքը ու 7 FM